ma Revolut դուք գտնում եք դիսկրեն ֆանվալալիքում այսօր մենք հրաժեշտ ենք տալու ֆանվալ 20-ին ու երևի այսօր չեն դիմավորի ֆանվալ 21-ը այդպես այն ստվում բայց կարող է նաև այսօր դիմավորենք եթե այսօր դուրս գա այս վիդեոյի մեջ նաև կլինի ֆանվալ 21-ի սկզբնական pack opening-ը, այսինքն ինչ նվերներ ամեն տարվա դեպքը բացենք ու մեր սկզբնական թիմը ցույց կտամ, բայց FIFA Mobile-ը իր Twitter-ում ասել է, որ FIFA Mobile-ը դուրս է գալու վաղը։ Ու այդ ասել է 10 րոպե առաջ, ճիշտ է, FIFA Mobile-ի գրասենյակը չի գտնում Հայաստանում, որ մտածենք, որ 16 րոպե առաջ է գրել, ուրեմն այսօր չի դուրս գալու, վաղն է դուրս գալու, բայց հնարավոր դուրս գա ուղղակի ուրիշ ժամ, հիմա ես մեր մոտ ժամը 1-ն է իրիկում, ունենք այս տեղեկությունը գցել այդ ժամին, արդեն նոյեմբերի 2-ն է, ու ըստ իր մինչև այդ տեղեկացրած տեղեկության, պիտի դուրս գա Հայաստան ժամանակով ժամը 4-ին։ Տեսնենք, սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Հիմա գնացինք մեր վերջին վիդեո նկարենք Fumble 20-ի, վերջին մեր pack opening-ը ու վերջնական մեր թիմը, ցույց կտամ ավել ճիշտ իմ թիմը, ու այդ կանալը կավարտվի Fumble 20-ը և հրաժեշտ կտամ։ Այնպես որ գնացինք։ Ուրեմն հիմա բացում ենք 110 ռեցին խաղացող, որը մեզ պետք կգա մեր թիմի համար, բայց կարևոր է, որ լավ բուստ լինի, այսինքն այն բուստը, որ ես ունեմ, ու այն ձևի պոզիցիա, որ ես ունեմ։ Հարձակումը շատ հզոր է, ավելի շատ ես ուզում եմ հզորացնեմ կիսապաշտպանությունը, բայց ես մտածեմ, որ ինձ մի հատ ընձև կարտաշկա է տալու, որ ես դրա բուստից չունեմ, ու տենց էլ չեմ կարողանալու դնեմ թիմ, բայց բացենք, տեսնենք, այստեղից մեզ կարտա Դավիթ Սիլվա, Պարեխո, Լերոյ Սանե, Ռակիտիչ, Ալան, Հավերց, Արտուր, Բանեգա, Մյունիե, Ֆերան Տորես, Փարթի, Կլյուվերտ ու Բակայոկո։ Հիմա բացում ենք ու մեզ տալիս է Բանեգա։ Ավելի լավ է Բանեգա, քան ուրիշ բան։ Կարևոր ես իրա բուստից ունեմ ու իրա ստատերը ինձ դուր է գալիս։ Ու մի հատ էլ կարևոր բան, որ ինքը եկող վերսիայում թույլ բանում խաղալու լիգայում, ու տենց հզոր կարտոշկեք իրան չի ունենալու, կարելի ասել ես հրաժեշտ է Բանեգային FIFA Mobile 20-ում, այնպես որ գնացինք տնենք իրան մերթի, գնացինք, ուրեմն փոխում ենք մեր ցապնիկին, ուրեմն մտնայք ինչքան հզոր, նույնիսկ պաշտպանություն ունի, ինձ որ սենց ավել չտա դուր գալիս, որովհետև եթե ցապը ունի պաշտպանություն այդ կամ անդնասլեզիա այդ խաղերի ժամանակ, էլի պետք է գալու, ավելի հեշտ է գնդա խլելու, ավելի հեշտ է գոլեր խփելու։ Եվ մեր թիմը դառնում է 164 ռեզինգ, 164 ռեզինգով ավարտում ենք այս վերսիան,
3 ամսում 0-ից հանեցի ես 164 rating. Իրոք էս սեզոնը շատ տապ սեզոն էր իմ համար, ու հենց այն պահից, որ ես 0-ից սկսեցի, այդ սկզբնական պահերին շատ էր հարամությունները, ու իրոք հոգնել էինք, բայց ես 3 ամս ընթացքում ենքան սաբիսյաներ հանեցին, ու հենց այն պահից, որ ես սկսեցի ալիքը աշխատացնել, այդ ավելի ինձ մոտիվացրեց, որ ես 0-ից սկսեմ թիմ հավաքելը, ու բոլորից հետ շնորհակալ եմ, որ հետևել եք ինձ իմ ալիքին Fumble 20-ի ժամանակ, ես քանով ավարտում ենք Fumble 20-ը, և սպասում ենք նոր Fumble 21-ին։ Դե ինչ, ես քանով հրաժեշտ եմ տալիս և Fumble 20-ին, և բոլորիդ, կարող եք նաև նայել հին վիդյոները, իսկ մենք կհանդիպենք արդեն Fumble 21-ում։ Միշտ նոր հանդիպում։ Yeah, yeah.